Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում գրեթե բոլոր միջպետական և հանրապետական նշանակության ավտոճանապարհներն ու լեռնանցքները անցանելի են։ Սակայն ձնաբքի և վատ տեսանելիության պատճառով փակե Սելիմի լեռնանցքը, Բերդ Ճամբարակ, Գեղարքունիքի մարզում Վերին Գետաշեն Մադինա ավտոճանապարհները, փակե նաև Լոռու մարզի Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհի 7-րդ կիլոմետրը։ Իսկ դժվար անցանելի են այժմ Սևան Ճամբարակ, Գյումրի Երևան, Լանջի Գյուղի հատվածում և Սպիտակ Երևան ավտոճանապարհը։ Երևանում այժմ 0-ից ցածր 6 աստիճան է, եկեք տեղեկանանք եղանակի տեսության ամբողջ հանրապետությունում։ Հրապարակվել է Հայաստանի մարդահամարի նախնական տվյալները, ըստ որոնց Հայաստանի բնակչությունը համատած 2001 թվականի հետ նվազել է 130 հազարով։ Այժմ եկեք տեսնենք, թե ինչ է գրել մամուլն այսօր։ Բարև Լիլիթ։ Բարի օր, Լևոն։ Մեր մամուլը այսօր անդրադարձել է այդ թեմային, մասնավորապես օրակարգ իր խմբագրականում, ժամանակը և երկիրը իրենց խմբագրականներում։ Այսպես օրակարգը գրել է, որ թեև այդ տվյալները հրապարակվում են ընտրությունների նախաշեմին, և եթե հաշվի առնենք այս նոր ցուցանիշները, ապա ընտրողների թիվը ավելանում է 4%-ով, բայց միևնույնն է, այստեղ խնդիրը ոչ թե ոնց է, այո, այդ նոր տվյալների համաձայն, եթե բնակչությունը նվազել է, ընտրողների թիվը մեծանում է, պաշտոնական տվյալները, եթե օպերատիվ ցուցանիշը բնակչության վերցնենք, այս մարտահամարից հետո կազմել է 3.285.000, և ընտրացուցակները կազմում են այդ օպերատիվ ցուցանիշի վրա, այլ ոչ թե առկա բնակչության, և հետևաբար ելնելով դրանից օրակարգը գրել է, որ այս նոր տվյալների համաձայն ընտրողների թիվը կարող է կազմել 2.383.000, իսկ նախկինում 2.328.000 էր, և հետևաբար կարող է ավելանալ և 4% հավելյալ ձայներ ապահովել կարծես, բայց միևնույնն է, օրակարգը գրել է, որ խնդիրը այստեղ այդ չէ, այլ այն է, որ դեմոգրաֆիական խնդիր ունենք, և պետք է սա կարծես ազդանշան լինի մեր իշխանություններին ու մտածեն արտագաղթը կանխելու և երկրի սոցիալ-տնտեսական վիճակը բարելավելու ուղղությամբ։ Գրեթե նույն կոնտեքստով է գրել նաև երկիր իր խմբագրականում այս թեմայի վերաբերյալ, և նշել է, որ եթե հաշվի առնենք, որ արտագաղթը տեղի ունեցել հիմնական այդ հոսքը վերջին 3 տարիներին, ապա հիմնական պատասխանատվությունը հենց այս իշխանությունների վրա է ընկնում։ Իսկ ժամանակ անդրադառնալով այս թեմային, Լևոն գրել է, որ իրականում խնդիրը նույնիսկ դա չէ ավելի շատ, այլ այն անտարբերությունը, որով մենք կարող ենք վերաբերվել այս ցուցանիշներին կամ այս խնդրին, դա ավելի զայրացնող է կոնկրետ ժամանակի համար։ Լևոն, մյուս թեման, որ առավել գերակայող էր մեր մամուլում, երեկվա ազգային ժողովի նիստներ, և որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը բոյկոտեց նիստը, անդրադարձել են այս թեմային ժողովուրդը, հրապարակը, և օրինակ ժողովուրդը խոսելով հանրապետական падգամավորների հետ կարծիք է լսել, որ սա կարծես նախընտրական հնարք է, իսկ օրինակ երկիրը վերլուծական է գրել այս թեմայի վերաբերյալ, և նշել է, որ հենց երեկ էլ մենք ականատես եղանք նախընտրական խորհրդարանի ճգնաժամի, և առաջին անգամ երևաց, որ հանրապետականը մեծ կախում ունի օրինակ երկիր կուսակցությունից, որովհետև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մեծ ինքնուրույնություն է սկսել ցույց տալ, գրել է երկիրը։ Եվ վերջապես, Լևոն, ուզում եմ անդրադառնալ մեկ ուշագրավ նորության, որը կարդացի առավոտում, խոսքը կոմպոզիտոր Ալեքսանդր Հարությունյանի Շեփորի կոնցերտի մասին է, որը BBC հեղինակավոր հեռուստատեսության մրցանակաբաշխությանը դասական երաժշտ արվեստի գանձ այդ անվանակարգում առաջին տեղն է զբաղեցրել։ Այս ստեղծագործությունը դեռ 15 տարիներ առաջ ընդգրկված է դասագրքերում Շեփորի համար նախատեսված, և ընդհանրապես համաշխարհային դասականներից է համարվում։ Առավոտը զրուցել է կոմպոզիտորի հետ, և կոմպոզիտորը նշել է, որ իր համար այս մրցանակը մեծ անակնկալ է, սակայն իհարկե նա նշել է, որ իր համար մեծ գնահատական է սա։ Այսքան այսօրվա մեր մամուլից, Լևոն։ Շնորհակալություն, Լիլիթ։ Այժմ ի համար այսքանը, մնացեք մեզ հետ։